Փաշինյանը գրեթե ամեն օր սրտիկներ է ցույց տալիս Facebook-ով։ Դուք դա ձեզ վերագրում եք եւ որքանով է լուրջ երկրի ղեկավարի նման Սազական չի։ Ինչի։ Դա մարդու սազական չի։ Իսկ երկրի ղեկավարին։ Թեկուզ եւ ղեկավարին։ Դուք դա ձեզ վերագրում եք։ Դրա շատ վատ բան է, օրինակ, երբ տեսնում ես սրտի կարած, քուր եմ տալիս։ Ինչի անեմ։ Կամ են պենա քարտեզը էսքան կուչի պենա կպցրել չեմ, հայկական։ Խի։ Վայ, թաղ եմ իրան էլ իրա սրտիկն էլ, հա։ Էլ ինչ եք ուզում։ Որ ցույց է տալիս, ես Facebook-ս փոխում եմ, չեմ էլ ուզում նայեմ։ Իսկ երկրի ղեկավարին որքանով է լուրջ նման բաներ անելը։ Լավ բան չի։ Երկրի ղեկավարին սիրուն բան չի անում ինքը, ինչա թիթիզություն է։ Ումա ուզում ինչ ասի, ապացուցի։ Ինչ անում, սրտիկը ինչա նշանակում, ինչ իմանամ։ Այն մարդը իր սրտիկը իր կնկանը ցույց տա, մեզ պետք չի այդ սրտիկը։ Թող իր կնկանը ցույց տա, որ չփախնի գնա օրեկն։ Իր ընտանիքին ցույց տա, իր սրտիկը ցույց տա։ Նա սրտիկին ով է հավատում։ Կեղծ սուտասան մարդիկ են էլի, կեղծ, լրիվ սուտ։ Սուտ կառավարությունը, որ այս երկիրը բերել, սուտ խաբավ ժողովուրդը ելնան, վերկացան բալետարան բանից պրծանեն։ Ձերքով սրտիկ, ի՞նչ է նշանակում ձերքով սրտիկ։ Չեմ ընդունում։ Չէ, ոչ։ Ինչը։ Ոչ։ Դա, ասենք, մարդու հագու բան չի էլի։ Լուրջ մարդու հագու բան չի։ Վայել չի։ Ղեկավարին երբեք վայել չի նման ձևեր ցույց տալը, նման ձևեր խոսալը։ Ղեկավարը մնում է որպես ղեկավար, իսկ թափ լինի ղեկավարը։ Ոչ թե ծածկություններով ես ինչեր անի։ Լուրջ չէ ղեկավարի համար այդքանը։ Դե եւ ինքն էլ իր մտածելակերպն էլ այդքան է տենց է պատմում, ինչ ասես։ Դե դա մի քիչ սիրուն չի, էլի, սրտիկ, մրտիկ, ես ինչ։